նախաձեռնող վճռապետ դատարը նշում է. Մրցակցության սկզբունքը արդյոք դատականության հիմնարար իրավունքի բաղկացուցիչ տարր է, այդ սկզբունքի իմաստով դատականության ժամանակի և ներառյալ և պաշտպանության կողմերի համար պետք է հավասարապես երաշխավորվի ողջամիտ հնարավորություն իր գործը ներկայացնելու այնպիսի պայմաններով, որոնը բաց բարենպաստ չի լինի, կամ այն հնարավորությունը, որ դրամատրվում է մրցակից կողմին։ Այսինքն մրցակցության սկզբունքն առաջ է դիտարկել կողմերի հավասարության հիմնարար պահանջերի միասնության մեջ, ինչ ի վերաբերում ենթադրում կողմ պետքի հնարավորություն ունենա պաշտպանել իր երկրներն օրինական շահերը, ծանոթանալու մյուս կողմի ներկայացված պաստարկների և ապացույցների, նշված նախադասական քննության իրավունքի ապահովման կարևորագույն նախապայմանը, քանի որ քննության իրականացումն առանց կողմերի հավասար տեղեկացվածության նշանակում է մրցակցության և կողմերի հավասարության հիմնարար դրույթների անհամաչափ ձևականացում և առաջարկում։ Այս մասը նորից նշեմ, այլ եթե քննության իրականացումը առանց կողմերի հավասար տեղեկացվածության նշանակում է մրցակցության և կողմերի հավասարության հիմնարար դրույթների անհամաչափ ձևականացում և առաջարկում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան արդար դատականության իրավունքը քննարկելիս անդրադարձել է նաև կողմերի զենքերի հավասարությանը։ Այդ կապակցությամբ երկն արձանագրել է, որ զենքերի հավասարությունը արդար դատականության անբաժանելի մասն է։ Այն նախատեսում է, որ կողմերի յուրաքանչյուրին տրվում է հավասար հնարավորություն ներկայացնելու գործի վերաբերյալ իր տեսակետը, առանց այդ կողմին անբարենպաստ դրության մեջ դնելով մրցակցի նկատմամբ։ Որոնք այդպիսի դիսկուսիաներ հատկապես ներկայացված են Թուրքիայի և Ադրբեջանի ներկայացումների շրջանակներում։ Եվրոպական դատարանը մրցակցային դատավարության սկզբունքը դիտարկել է նաև այդ տեսանկյան ներքո, փաստելով, որ դա նշանակում է կողմերի հնարավորություն տեղյակներ և հայտնել իր որոշում բոլոր ապացույցների և դիտարկումների վերաբերյալ, որոնք կարող են ազդեցություն ունենալ դատարանի որոշման վրա։ Թեպետ նորմատիվային կարգավորումն արձանագրում է երկու կողմերի հավասարություն, առանց առավելություն տալու կողմերի որևէ մեկին, Եվրոպական դատարանը արձանագրել է, որ մրցակցային դատավարության և զենքերի հավասարության սկզբունքների խախտումները մեծապես տեղի են ունենում հենց պաշտպանության կողմի նկատմամբ, որը ի թիվս այլի կենսագործում է հարային իշխանության անգործությամբ և անհստակ կանոնների սահմանմամբ։ Այսպիսով մրցակցության սկզբունքը, որպես ընդհանրապես երաշխիք, կարող է գոյություն ունենալ միայն այն պարագայում, երբ պաշտպանը հնարավորություն ունի անկաշկանդ իրացնելու իրավունքին։ Ընդ որում պաշտպանի իրավունքները ասելով արդեն դատան բնականաբար նկատի ունենք մեր վստահորդների իրավունքների պաշտպանությունը։ Ինչպես պաշտպանի իրավունքները լիարժեք ապահովման, այնպես էլ մրցակցության սկզբունքի երաշխավորման տեսանկյունից կարևորվում է հարային իշխանության ներգրավածությունը։ Մրցակցության սկզբունքը ենթադրում է հնարավորինս հավասար դատավարական կողմերի արկայությունը։ Առանց հարային իշխանության ներկայացուցիչների ներգրավվածության մրցակցության սկզբունքը չի կարող կյանքի կոչվել, այսինքն մենք ակնկալում ենք մեր ներգրավվածությունը այն ցանկին, որ թե դատական փոխվում է դատական ինտերակտիվ ապահովի կողմերի հավասար հնարավորությունները։ Հետ պաշտպանի իրադարձությունները արգելի դատարան որոշ դեպքերում կարող են կենսագործվել նաև մրցակցության շրջանակների դուրս։ Մրցակցության սկզբունքը կարող է համարվել լիովին կենսագործված բացառապես և պաշտպանական կերպով երաշխավորված և կենսագործված են պաշտպանության կողմի իրադարձությունները։ Կան այլ լինում են գործեր, որոնք այնքան ծավալուն չեն, լինում են գործեր, որոնք պետությունը ապահովում են այնպես բոլոր իրավունքները, այդտեղ պաշտպանության իրավունքի ամբողջական ապահովումը դեպքում դատական պրոցեսը չի կատարվում, որտեղ ոչ մեկ ընդհանուր չի քննարկում կամ չի քննարկում ապացուցման ապացույցի խնդիրը, որով հայտնի է, որ նույնիսկ այդ դեպքում դատարանը ex officio իրականացնելու իր պարտականությունը կարող է միջամտել, եթե տեսնի ավելի դժվար, որոնցով կատարվում է արդարադրությունը։ Բայց կոնկրետ դեպքում, երբ որ մենք ունենք ակնհայտ հակասություն որդի բոլոր հանգամանքների վերաբերյալ և դատավարության մի կողմը դիրապետում է ամբողջական ինֆորմացիայի մյուս կողմը չի դիրապետում, ավելի ակնհայտ դասակերպային այսպես ասեմ իրավիճակ մրցակցության իրավունքի խախտման դժվար է նկարագրել։ Ու ինչն է խնդիրը արդյունք դասնամատ, մեր քրեական դատավարությունը ոսե բարեպաստաբար ոսե ցավով նախաձեռնության կողմում պաշտպանության կողմում չի ձեռում այն բոլոր հնարավորությունները, ինչպիսի ունի պաշտպանության կողմում դատական քննության կողմում, որտեղ մշտապես կախված է նախաձեռնության կողմում քննության դատական որոշումներից, իսկ դրանց վիճարկումը դատական քննության կողմում ոչ միշտ է, որ արդյունավետ է լինում,
operațiunilor de comis oficial așa pe zonă și un gol faptul de care a luat. Ori se schide că dar ca urmăi după cum e vor ser dată că sunt în mărțac, să în ea nu am nenit dată că sunt în sau în mădere, că am fără și urmăi dată că sunt în pe fazul nou. Asta că n-am gândit că dintre prima în caz cum, pasmane de rete mărțac. Պաշտպանության կողմից իրազեկությունները կարող են անցնել գործնական իրավունքների ծավալման բնույթի այն պայմաններում, եւ դատավարությունը սկսվում է մրցակցային նորից իգեսանի ընդհանրությունների պատճառ եւ օրինական փոփոխելակերպ։ Բարոյականական մարմինների դերակատարման կապակցությամբ կարևոր են համարում են հանրային այն ընդհանուր առաջընթացը, որ նախաձեռնական մարմինների եւ պաշտպանների դատավարական գործունեությունը միմյանց չեն տողերացնում։ Հրամասին օրենքը նշեց, որ մենք են որոշում դատավարների հետ վերաբերյալ ինչպես պաշտպանել, ոչ էլ դատավարներն են որոշում թե մենք ինչ մարտավարություն ենք ճիշտ Եվ նրանից մեկը ասի, ես տեսել եմ, թե ով է գողություն կատարել։
Մյուսինը ցուցնեցավ, որ ասեմ, մենք էս անդի տեսենք այդ նույն ժամանակ, դե այդ բայրը։ Ու այս տրամաբանության շրջանակներում մի քիչ ծայր հեղացում են իհարկե, բայց տրամաբանությունը նույնն է։ Այս պայմանները քնի չկարող է 9 անդիտություն անել գործից, թողնել 1 անդիտություն, որը կարծես թե ականատեսական հիմնավորում է, որ տեսել է անձի գողություն կատարել։ Սրա դեմը առներ հրեական դատավարության ընթացակարգերով միանշանակ պետք է։ Որովհետև հրեական դատավարությունը պետք է հնարավորություն ունենա անձին պաշտպանել իր նկատմամբ առաջադրված մեղադրանքին, ծանոթ լինելով բոլոր այն նյութերին, որոնք հավաքվել են իր վերաբերյալ քնվող հրեական գործի շրջանակներում։ Նման մոտեցումը վարվում իրականացնող մարմնին անհամաչափորեն սահմանափակում է պարոն Քոչյանի իրավունքների իրացման շրջանակները, այդտեղ ուղղակիորեն անդրադառնալով պաշտպանության իրացման հնարավորության վրա, որը նշվում է պարոն Քոչյանի, բայց հատկապես հավասարապես վերաբերում է մյուս ամբաստանյակին և Հայաստանի Հանրապետության ցանկացած քրեական գործով հնարավոր բոլոր ամբաստանյաններին։ Նման մոտեցումը մշտապես առանց որևէ բացառության փոխեցնում է պաշտպանության իրավունքը։ Բացառված չէ այն, որ պաշտպանության կողմից չտրամադրված նյութերում արկա լինեն այնպիսի տեղեկություններ, որոնք օրինակ բացառեն քրեական հետապնդումը։ Փաստում ենք, որ համաձայն քրեական դատավարության ուսումնասիրությունը դատարանը պատրաստվում է միայն այն մեղադրանքի շրջանակներում, որն առաջադրվել է։ Այս դեպքում մեղադրանքն առաջադրված է նախաքննության մարմնի կողմից առանձնացված նյութերի շրջանակներում։ Այո, մեղադրանքի կողմը ինքն է ընդունում ապացույցների այն ծավալը, որն իրեն անհրաժեշտ է մեղադրանքը պաշտպանելու համար։ Երկրում է այդ ծավալի բոլոր ռիսկերը, սակայն այդ հայցողությունը որևէ կերպ չի կարող մեկնաբանվել քրեական գործի նյութերը պաշտպանության կողմից տակ ցնելով։ Ընդունում արգելի դատարան, ձեզ ներկայացված քրեական գործի նյութերը անվանածանքով անցնեն և մեղադրական ինստիտուցիայի մեջ դատախազությունի մեղադրական ինքնավարող ապացույցները պատրաստելի շարքերին, դրանք կապտապասով չեն համարվում, բնականաբար ինչ-որ տասնական ընդունումներ, բայց այդ պարագայում անհասկանալի է, թե որն է սելեկտիվ մոտեցման խնդիրը և հատկապես ինչն է կարևոր, որ մենք նախորդ դատական նիստերի ընթացքում ձեր որոշման պարտանագեցիք, մենք դրա համաձայն չէինք, ուժողների մասնակցության խնդիրը։ Եվ գործընկերը նշեց, սկախանքի նաև օրինական ուժով հաստատված դատական ակտերով, զանգվածային ապարտությունների, հավաքների ոչ խաղաղունույթի վերաբերյալ։ Հիմա այս ուժողների վերաբերյալ այլ, այսինքն ֆիզիկական վնասված, նյութական վնասված, կյանք կորցրած անձանց վերաբերյալ, ինչպես նաև զանգվածային ապարտությունների վերաբերյալ, գործում արդեն եղել բազմաթիվ նյութեր, սկսած 2008 թվականից։ Այդ նյութերը դրանց մի մասը այսօրվա քրեական գործում ձեր ձեռքի տակ վարձվա է, առնվազն դրանց առաջին 12-13 հատորը ձեր բերված չեն 2018 թվականից սկսված։ Եթե հիմա քրեական վարույթն իրականացնող մարմինը գտել է, որ այդ նյութերը այնքանով են վերաբերելի այս դատական պրոցեսին, որ դա ուղարկել է ձեզ, ինձ չեմ կարծում, որ ձեր աշխատանքը ծանրաբեռնելու նպատակ են ունեցել իրենք։ Բայց եթե ուղարկել են ձեզ, մտածել են, որ դա նշանակություն ունի։ Այդ դեպքում հարգելի դատարան, ինչի նշանակություն ունի օրինակ ազատության հրապարակում ծառայության իրականացրած մեկ ոստիկանի ցուցմունքը, որը ներկայացված է այդտեղ, և նշանակություն չունեն բոլոր ոստիկանների ցուցմունքը, կամ ինչի նշանակություն չունի օրինակ երկրաբախ կամավորների միության վարչական շենքում ահակություն իրականացնող անձի տված ցուցմունքը զանգվածային անկարգությունների կազմակերպման հարցի կապակցությամբ, և այդ ցուցմունք օրինակ չի ներկայացվել ձեզ և ուղարկվել դատարան։ Չէ՞ որ ըստ մեղադրանքի կողմը պետք է ապացուցի դատարանում և հանրությանը կարեն ապացուցի հիմնավորի, որ արկա չեն եղել օրինակ արտակարգ դրություն հայտարարելու իրավական հիմքեր, կամ այդ արտակարգ դրության ռեժիմը սխալ եղանակով է իրականացվել, այս կամ այն միջոցառումը սխալ է ընդգրկված եղել օրինակ երևանի։ Հիմա այդ հանգամանքների կապակցությամբ բնականաբար պետք է հասկանալ, արդյոք այն ինչ որ մենք նշում ենք, ինչը որ հակադրության մեջ է մտնում դատախազության նշաձի հետ,
դատանում պետք ապացուցվի, թե ոչ։ Մեղադրական եզրակացության մեջ նշված է, որ միջամտությունը եղել խաղաղ հավաքների, խաղաղ ցուցանող մարդկանց նկատմամբ միջամտությունը։ Հիմա մենք նշում ենք, որ այդ ցույցերը ամենևին դրանց մի հատվածը, դա ամենևին խաղաղ չեն ասել։ Հիմա այդ փաստը դատական վեճի առարկա պետք է հանդիսանա, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն մեղադրական եզրակացությունը պետք է դուրս բերվեն շատ արտահայտություններ, շատ որակումներ։ Բայց եթե դրանք նշվել են և հաստատվել են դատախազի կողմից, ենթադրում ենք, որ դրանք ուղղակի ձևական արտահայտություններ չեն, և որտեղ դատախազը ներկայացնում է որոշակի բովանդակությամբ մեղադրական եզրակացություն, ինչ հա տեղի ունեցել, հետո նշվում, որ սա հաստատվում է այս ապացույցներով։ Հիմա եթե դրանք այդ ապացույցներով հաստատվում են, արդյոք մենք պետք է դատանին ներկայացնենք այլ ապացույցներ, որոնցով դրանք կարող են հետքվել, բնականաբար կարող են, բնականաբար իրավունք ունենք, և եթե կան այդպիսի կողմերի իրականության մեջ, պարտավոր ենք ներկայացնել դատարանին, և դատարանը էքս օֆիցիո պարտավոր է ձեռնամուխ լինել դրանք ձեռք բերելու և քննելու ուղղությամբ։ Հակառակ պարագայում ստացվում է, որ դատավարության կողմերը հավասարապես ինֆորմացված չեն, ինչը ինչպես վճռել դատարանին, այնպես էլ մի հետ նախատեսային պրակտիկայի ուսումնասիրելով ապրում են նախնականության պաշտպանության։ Իրավիճակը սակայն ավելի է նմանում պաշտպանության դրամի և մարդկության սկզբունքի դասերի կապման և ներկայանում է քննիչի անթակույս դիրքորոշում է արտահայտությունը անընդհատ հիշատակել են և հիշատակելու են առանձնացվել են այն նյութերը, որոնք հաստատում են մեղադրանքը։ Այստեղ հնարավորության քրեական դատավարությանը այս արտահայտությունը խոսում է, որտեղ բոլորս գիտենք ինչ պարտականություն ունի մեխանիզմը, որտի բազմակողմանի համակցության ռիսկնության կապակցություն։ Այսինքն առանց իրականացնող մարմինը ինքը երբևէ չի երկում, որ առանձնացրել միայն այն նյութերը, որոնք իզորը են ստիպել ցույց տալու պարտության ներկայությունը։ Պաշտպանության իրավունքի խախտման արկայությունը չի երկում։ Նման պայմաններում իմաստադիր է դառնում քննարկելի սկզբնակցության սկզբունքի երաշխավորումը, այնպես էլ պաշտպանության սկզբունքի կենսագործումը։ Իդեալական դատավարական համակարգում արգիտատորը նշած ստանդարտները բավարար կլինեին դատարան կողմից գործի վարույթը կարգելու և այլևս այս պրոցեսը չշարունակելու համար։ Բայց, քանի որ մենք ասել ենք այս պրոցեսին, դեռ մի բանը ստացվում է առաջարկում դատարանին և մրցակից կողմի ապահովել համբուրջական քննություն, հանրությանը իրադեկել, թե ինչպես է բացահայտվել այն իրադարձությունները, որոնք անվանում են համարական կարգիտապանում, և ինչպես է բացահայտվել այն գործը, որը ընդունված է արտահայտությունը ճանապարհային մարտի մեջ, որը ըստ որոշումների ամբողջական բացահայտված։ Հիմա մեր առաջարկին ենա, որ լավ, մենք մեղադրանք կասել ենք դատարան բազմակողմանալու, դատարանը ապահովելու աշխատողները դատավարության մեջ գնում, այնուամենայնիվ եթե նա հասկանանք, եթե իսկ իրավական հարցեր ունենք համաձայնության չենք գալիս, այսինքն որ դի շարունակելու իրավական հիմքերի բացակայության վերաբերյալ համաձայնության չենք գալիս, գոնեք փաստերի դիրույթում հասկանանք, արդյոք պետության ներկայացուցիչների դեմոկրատական քննության մամուլ պնդումները համապատասխանում են օբյեկտիվ իրականության։ Դրա համար մեզ առաջնա որպեսզի այն ինֆորմացիան, որի վերաբերում այս քրեական գործը, հասալենի ասաների ունում ես և ասաների ինի դատարանին։ Նաև այն ծավալով ինչքանով որ հնարավոր կլինի ասաների ինի հանրության ընդ։ Որով էթե հնարավոր չէ պատ աչկերով գործի միջից առանձնացնել առանձին կտյարներ, սեպտը մեղադրան անտեսել մնացած գործը։ Այդպես չի լինում։ Այդպես լինում է մեր դեպքում, եթե մենք որ քնչական մարմինների և դատախազությունների խոսքը բացարձակ ճշմարտություն է։ Այդ պարագայում անհրաժեշտություն չի լինի ոչ պաշտպանության կողմի, ոչ առավելևս դատարանի։ Ուղղակի մեր իրավապահ մարմինները կկայացնեն որոշումներ, անձանց կդատախազեն ինչ որ առաջնության մեջ։ Եթե մենք գործունենք քրեական դատավարության սկզբունքների և դատավարության հետ առհասարակ, այդ որոշ երաշխիքները պետք է ապահովեն։
Tehát egy borosom, ahogy az makibankon közben nem ment, én nincs jól, hogy még azt jelent megint bejött, hogy jól, hogy mire azt mondja, hogy jól, hogy szóval arra nem nap azt a dolgozó, hogy azt azt mondja. Ez fele nem gyakorlat, hogy el kell tudni. Ajt a gyakori alkalmazom, a színnak azt mondja, hogy már mindig jól is fel tudom meg. De már fáj már nem a paspan, hiszen fogni a már anhelyen alig állnak, arrasztok, hogy tart, hogy jöjjön azt mondja, hogy mennyi bal, hogy nem kell fogadható. Korabedet akarati alkalmazom, hogy ilyen kapcsolat. Aveli, ankam jedna bakterija na mene pasu, ne ulaz pa nisam ko mi je moja heta bakterija, da bi ja ne nađao pa zna što vam hoće, pa me ne znam što je to, ne ulaz pa nisam ni da mu. Pa sta kva nam da mam ki, da bi ja li, ulaz pa nisam ko mi je moja kale vrtan, on kale vrti ne ljud, ne nađao pa nisam ko mi je moja sara pes, ulaz pa nisam ko mi je moja. Gore li aj mam ni, ne mam ni da vas ću te vas ću. Ampak pe lucru calbirii de asta la mică. Aș spune să vă mă bani și metra mă drept. Credea că în gorții nu fără. S-a sau să am pari. Nici avem pari e fără gorții, nu trebuie la rămâna să le. Că e dacă ai nici avem gorții, nu trebuie la rămâna să le. Nu se gorții nu trebuie să ne zine nimeni ce am mai avem, dar e să mă rea că nici nu trebuie să ne vă rog că este hei pari de lucru. Arca e de ambiții am mă rog că nu credea că în gorții și ar ne puține. Că e dacă când nu trebuie alpinist, Սակայն այդ ուտերը չեն դրամատեսվում ամբողջ տաբելով։ Իսկ նախաքննական մարմինը ուղղակի օրենքն է, որ մեծական հիմնավորող ուտերը ապնիս դրամատրված են։ Ավելի քան ողջամիտային ֆանդումը, որ չդրամատրված ուտերում կարող են արկանել պաշտպանության ֆոնդի փաստակ։ Վերահաստատող կամ նոր փաստական համակարգ։ Այլքը բոլոր այն ուտերը, որոնք ուղղված չեն նվաճանքի հաստատմանը, գետը գնում են հենց չդրամատրված ծամփաստ։ Այսպես որ քննարկող քրեական գործի շրջանակներում միջդատական ռավիտի քուրից սկսած մինչև դատական քննության փուլ անտեսվում են ինչպես պարոն Քոչյանի պաշտպանության իրավունքը, այնպես էլ մրցակցության սկզբում դիտումները դատավարությունը վերածելով ինքնիշան գործընթաց։ Որի պայմաններում անձնական մասնավորություն չունի իրեն վերաբերող քրեական գործում արտանյութերին, որպեսի պայմաններում անհնարին է դառնում դատավարական մյուս իրավունքների ամբողջական իրացումը։ Այս քրեական գործի շրջանակներում հարգելի դատարան, միայն մեր ակնկալիքը չի, որ ապահովի ողմի իրավունքների ամբողջական իրացումը։ Այս քրեական գործի հեռանկարը հետաքրքրում է, եթե չասեմ ամբողջ, շատ խոսքերով հանդես չգամ, մեր հանրության զգալի սպար զանգվածի։ Եթե չասեմ ամենաառաջին, բայց ամենակարևոր քրեական գործերից մեկն է, որ հանրային կարևորություն ունի և հանրության ակնկալիքներում ունի քրեական գործից։ Հիմա այլ եմ ասում, իրավական հարցերով մենք իրար հետ չհամաձայնվեցինք, դեռևս պետք է փաստական հանգամանքներ քննենք, իսկ իրավական հարցերի փոխարկումը առաջիկա պրոցես է։ Բայց այդ փաստական հանգամանքների պարագայում ենք խնդրում ենք հանրությունը չթաքցնել այն տվյալները, որոնք կարող են այլ պատկերներ դարձնել։ Սա խոսք չի գնում մեղավորության, մեղադրանքի հիմնավորման, իրավական պրոցեսների հանգատարության կամ չգիտեմ պահումների արդյունքում դատական պրոցեսը ընդհանրապես իրավական հիմքերով դատարացնելու մասին դրանք այլ պրոցեսներ։ Սա խոսքը գնում է նրա մասին, որ քրեական այլ գործը պետք է լինի բազմակողմանի դրի և օբյեկտիվ։ Այդ տվյալների հիման վրա դուք դեռ ապագայում կորոշեք ինչ անունն ես գործի ավա։ Բայց որպեսի դուք որոշեք, եթե ձեր որոշումը լինի հիմնավորված, հետի վերապահումանը իրավական հարցերի մասով, դուք պետք է ունենաք ամբողջական տեղեկատվություն։ Հետում մենք պետք է ունենանք հնարավորություն ֆիլտրելու այդ տեղեկատվությունը և դատային ներկայացնելու այն տեղեկատվությունը, որը մենք գտնում ենք մեղադրանքի հետքով։ Հակառակ պարագայում հարգելի դատարան, մենք ուղղակի ականջատեսում կդինենք լինելու քրեական գործից ծաղկակաղ իրավական կողմից ներկայացնող և որևէ վերջնական դատական ակտ այս գործով չի բավարարելու ոչ իրավական պահանջների, ոչ հանրային ընդհանուր։ Միանում եմ նաև գործընկերոջս միջնորդությանը և առանձին միջնորդում եմ նախաքննության մարմնից պահանջել 62-202-608 քրեական գործնյութերի ամբողջ ծավալը պաշտպանության կողմից համակրելու նպատակով։